Մոտ 2 տարի առաջ Հայաստանում այսպես կոչված Թավշյա հեղափոխություն տեղի ունեցավ։ Նիկոլ Փաշինյանի թիմը եկավ իշխանության, սակայն այդ երկրում ոչ մի եական ու դրական փոփոխություն տեղի չունեցավ։ Փաշինյանի տված խոստումներից ոչ մեկը մինչ այսօր չի կատարվել, աղքատության մակարդակը չի նվազել, նոր աշխատատեղեր չեն բացվել։ Երեխաներն շարունակում են կրթություն ստանալ կիսավեր, կենցաղային բավարար պայմաններից զուրկ դպրոցներում։ Ծանր ու աղետալի վիճակ է տիրում Սյունիքի մարզի Տորոնի գյուղում, որտեղ երեխաները ավերակ դպրոցում են ուսում ստանում։ Էպրես ամեի զրույցում դպրոցի տնօրեն Արայիկ Դավթյանը նշել է, որ դպրոցի տանիքը անմխիթար վիճակում է։ Տանիքը անմխիթար վիճակում է և 50 տարվա վաղեմություն ունի և ոչ մի վերանորոգման կապիտալ առհասարակ ոչ մի տիպի աշխատանքներ չեն իրականացվել։ Դպրոցի դասասենյակներն էլ են անմխիթար վիճակում։ Պատուհանները չունեն համապատասխան ջերմամեկուսիչ շերտ։ Ձմռան ամիսներին քամին փչում են ներս։ Փայտի վառարանով տաքացվող սենյակներում երեխաներն ու ուսուցիչները նստում են վերարկուներով։ Արայիկ Դավթյանի խոսքով դպրոցը չունի անգամ ջրամատակարարում, բացակայում է սանհանգույցը։ Կոնկրետ դպրոցը տարական շատ, ասենք, մինիմալ սանիտարահիգենիկ են, մինիմալ պայմանները չունի։ Կոնկրետ ասենք զուգարաններ հասկացողությունը կամ հենց առաջինը սկսենք, որ ջուր դպրոցի ներսում գոյություն չունի։ Դրսում էլ տարվա մեծ մասը չի գալիս, մի երկու ամիս կապկտելով ազդիվ ջուր է գալիս։ 7-րդ դասարանի աշակերտներ Սամվել Դավթյան ու Մոնիկա Աղաջանյանն էլ նշել են, որ դասասենյակում նստում են տնից բերված տաք հագուստով։ Դպրոց հասնելու համար նրանք ամեն օր մի քանի կիլոմետր ճանապարհ են կտրում։ Երբ որ դուրս է տաք հանինում, նայում ենք, որ վառարանից ուզմած ուխեր հանի, ամբողջ դասարանը ծուխա, չեն կարում դասանենք, իշնում ենք դուրս ենք անում։ Դպրոցի դասավար Կարինե Օհանջանյանը ընդգծել է, որ ունի դպրոցական երեխաներ, և եթե դպրոցը օպտիմալացնեն, ինքը ստիպած կգնա գյուղից, քանի որ չի ուզում, որ իր երեխան ամեն օր տրանսպորտով հասնի հարակից բնակավայր։ Գնալով աշակերտների թիվը պակասում է, քանի որ երիտասարդներ էլ չկան արդեն, չեն ամուսնանում, ամուսնացածներ ձգտում դեպի քաղաք, հետ գալ չկա, բնական է, այս մի երկու տարին ընդհանրապես շարժը չունենք էլի, հա։ Ընդամենը երեք ծնող ենք դպրոցում, մեկը ես եմ, երկուսն էլ երկու-երեք աշակերտ են ուղարկում։ Նշենք, որ Տորոնիկի դպրոցի սպորտահլիճի տեղում այժմ ավերակ է, պատերը քանդվել են։ Երեխաները ֆիզկուլտուրա առարկան անցկացնում են բացօթյա տարածքում։ Հարկ է նշել, որ Հայաստանում տնտեսական, սոցիալական ծանր վիճակի, գործազրկության, ցածր աշխատավարձի ու չնչին թոշակի, օրոցոր գների թանկացումների պատճառով մարդիկ հազիվ են իրենց խղճուկ գոյությունը պահպանում։ Տնտեսագետ Մեսրոպ Մանուկյանը հայելի ակումբում լրագրողների զրույցում, անդրադառնալով 2020 թվականի բյուջեին, նշել է, որ ազգաբնակության մոտ 60% դեռ աղքատ է, իսկ իրենց սպասվում է մոտ 80% թանկացումներ։ Նվազագույն սպառման զամբյուղում գտնվող ապրանքները մեծ մասը, շուրջ 80% բոլորը թանկանալու են, և մեր ազգաբնակչության, եթե չսխալվեմ, ասեմ, որ 60% ձեր աղքատության այդ մատույցների մեջ չեմի, որովհետև նենչոր բոլորը լավ ապրում են, հետևաբար ազգաբնակչության մեծ մասի համար թանկացումը ակնհայտ տեղի կունենա, միանշանակ ակնհայտ իրենց վրա էլ կզգան մարդիկ թանկացումը։ Եվ եթե նվազագույն սպառման զամբյուղի ապրանքները հերթականությամբ ասենք հացամթերքը, նույն ձևով թանկանում է ինքը, թանկանում են բրինձը, հնդկածավարը, սառեցած թրջնամիսը, սառեցած մրսամթերքը, շաքարավազը, ուտել շարունակական ապրանքներն արդեն հրապարակվել են,